Եվ ձեր թույլտվությամբ մեկ շատ կարճ հարց. Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Գյումրիում պատրաստ է կոալիցիա կազմել Վարդան Ղուկասյանի հետ, եթե դրա անհրաժեշտությունն առաջանա։ Ոչ միանշանակ, մենք ձեր նշած անձնավորության մասին մեր գնահատականները կարծում եմ շատ մանրամասն ձևակերպել ենք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պատրաստվում է հաղթել Գյումրու առաջիկա արտահերթ ընտրություններում։ Ես մի լրացում անեմ քրեական գործերի վերաբերյալ։ Դուք նաև, հարգելի պարոն Ֆարհադյան, դուք գյումրեցի եք, չէ՞։ Եվ կարծում եմ, որ նաև շատ տեղին կլիներ, օրինակ ես ձեզանից կուզենայի որպես լրագրող հավելյալ երրորդ կողմի տեղեկություն ստանալ այն փաստի մասին, թե բաժանվել են ընտրակաշառքներ, թե ոչ, ինչքան է բաժանվել, ում կողմից է բաժանվել, որտեղ է բաժանվել, ինչ ծավալի։ Օրինակ, եթե նման լրագրողական հետաքննություն լիներ, ես որպես պատգամավոր մեծ հետաքրքրությամբ այն կընթերցեի եւ դա կլիներ ինձ համար հավելյալ աղբյուր այն համեմատելու իրավապահներից եկած ինֆորմացիայի հետ, այնպես որ այստեղ նաև մենք ձեր վրա ենք հույս դնում։ 2018-ից առաջ հիշում եք, Բեզեի ռեցեպտների տակ էին ձևակերպում։ Հիմա հետաքրքիր է, հիմա այդ նույն մարդիկ ինչպես են փորձում ձևակերպել այդ նախկին վատ ավանդույթ։